Բարև ձեզ։ Պարզվում է, որ ամեն ինչում մեղավոր են լրագրողները։ Վերջիններս ինչ ուզում անում են։ Օրինակ, հանում են, գցում են, ունեցվածքը խլում են, վարի են տալիս։ Լրագրողների վերաբերյալ այս օրինակ կարծիք է հայտնում Գյումրիի նախկին քաղաքապետ Ղուկասյան Վարդանը։ Վերջինս պնդում է նաև, որ եթե լրագրող աղջիկ ուզելու է գնում, նրան աղջիկ չեն տալիս, իսկ աղջիկ լրագրողին հարց չեն տանում։ Հզոր ակնարկագետ է Ղուկասյան Վարդանը։ Խնդիրն այն է, որ վերջինս լրագրողների վերաբերյալ իր կոնցեպտը հայտնեց այն ժամանակ, երբ հակակոռուպցիոն դատարանը վարույթ ընդունեց Ղուկասյան Վարդանից թվով 17 անշարժ գույք, 1 տրանսպորտային միջոց և շուրջ 560 000 դոլար բռնագանձելու վերաբերյալ գլխավոր դատախազության հայցը։ Ըստ երևույթին, հանելու, գցելու, ունեցվածքը խլելու, վարի տալու լրագրողների հասցեին ուղված ընդհանրական մեղադրանքը Ղուկասյան Վարդանը անուղղակի հասցեագրում է բացառապես լրագրող Փաշինյան Նիկոլին։ Վերջինիս է ուղված նաև աղջիկ լրագրողին հարց չտանելու կշտամբանքը։ Հիշեցնեմ, որ լրագրող Փաշինյան Նիկոլի կինը լրագրող Հակոբյան Աննան է։ Հետևեք իրադարձությունների զարգացմանը և իրազեկված եղեք։